Տիկին դատախազ, նախ շնորհակալություն զեկույցի համար։ Հիշում եմ, որ նախորդ տարի խոստացաք մարտի 1-ի գործին անձամբ ծանոթանալ։ Կխնդրեմ ներկայացնել, ինչ նորություն կա այս գործից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, մարտի 1-ի հետ կապված 3 կարևոր հանգամանքի մասին ցանկանում նշել։ Առաջին հերթին, երբ մենք անցյալ տարի քննարկում էինք, բացի անձամբ ծանոթանալուց, ես նշեցի, որ քնչական խումբ չի աշխատում գործի վրա, չնայած որ գործը շատ ծավալուն է, և շատ կարճ ժամանակահատվածում ձևավորվեց քնչական խումբ, որը սկսեց ավելի ինտենսիվ զբաղվել վարույթով։ Վարույթից առանձնացվել է մաս, որը ուղարկվել է դատարան և վերաբերում է մարտի 1-ը քննող քնչական խմբի քննիչներից մեկին, Արմեն Հակոբյանին, ում վերաբերյալ գործը գտնվում է դատարանում։ Ինչու է ի տարբերություն մյուս պաշտոնատար անձանց, ում մասով արդեն գիտեք վաղեմության ժամկետների հետ կապված որոշումներ են կայացվել, ինչու այս անձի վերաբերյալ չի կայացվել, որովհետև անձը չի համաձայնվել և գործող քրեական դատավարության օրենսգրքի պայմաններում, նաև նախկինում էր այդպես, գործը պետք է ուղարկվի դատական քննության։ Հիմա այդ մասով գործը գտնվում է դատարանում։ Բացի դրանից, վստահ եմ տեղեկացված եք մամուլից, որ սահմանադրական դատարան դիմելու ընթացակարգով, վճռաբեկ դատարանն է դիմել սահմանադրական դատարան, քննարկելու համար դատախազության վերավորակում գործառույթը։ Եթե հիշում եք, նախկին մեղադրանքի պայմաններում դատախազությունը այլևս հնարավորություն չուներ առարկա վերավորակել, հիմա այդ հարցը սահմանադրական դատարանի տիրույթում է գտնվում և սահմանադրական դատարանը քննարկում է, արդյոք մենք կկարողանանք 3 անձերի հետ կապված վերավորակել։ 1 անձի մասով, որով գործը գտնվում է նախաքննության փուլում, արդեն մեղադրանքը վերավորակված է։ Վարույթը շատ ծավալուն էր և դրան միացված կային վարույթներ, որոնք մասամբ էին վերաբերելի մարտի 1-ին, այդ վարույթները, որոնք վերաբերում են խոշտանգումներին հատկապես, անջատված են և ուղարկված են ըստ քնչական պատշաճի ենթակայության, որպեսի մասնագիտացված քնչական մարմինը քննի։ Բացի այդ, ներկայացված փամփուշտներ կան լրացուցիչ, որոնք ուղարկվել են փորձաքննության, մինչ օրս ներկայացվող դեռևս քաղաքացիների մոտ փամփուշտներ են պահպանվել, որոնք համեմատական փորձաքննության են ենթարկվում։ Բացի այդ, գիտեք, որ մարտի 1-ի գործով դատապարտված ցուցարարների հետ կապված ընթացակարգ կա, Վիրաբյանի և այլոց գործերով Եվրոպական դատարանի վճռի հիման վրա վճռաբեկ դատարանը վերանայում է դատական ակտերը, 23 թվականի ընթացքում 16 անձի վերաբերյալ արդարացման դատական ակտ է կայացվել, նախկինում մարտի 1-ի համար դատապարտված, խոսքը վերաբերում է ցուցարարներին, ոչ թե պաշտոնատար անձանց, և 16 արդարացման ակտ ունենք այս անձերի հետ կապված։ Գործը գտնվում է մասամբ նախաքննության փուլում և նախաքննությունն այս մասով շարունակվում է։ Պետաիրավականում հարց հնչեց, թե արդյոք վաղեմության ժամկետներ չեն կիրառվի։ Պատասխանել եմ, որ այո, կկիրառվի նույնիսկ վերավորակման դեպքում, բայց ոչ ռեաբիլիտացիոն հիմքով վարույթը այդ դեպքում կկարճվի, ինչը իրավական հետևանքներ է առաջացնում։ Շնորհակալ եմ։ Համեցեք արձագանք, թե քննարկվի։ Շնորհակալություն, այսինքն Տիկին Վարդապետյան, 16 տարի անց նորի հայտ եկած հանգամանք ապացույցներ ունենք, փամփուշտների մասով նշեցիք, մի քիչ կխնդրեմ սրա մասին։ Սա նոր Երևան եկած հանգամանք չէ ինքնին, որտեղ գիտեք, որ գործի քննության ժամանակ էլի փամփուշտներ են համեմատական հետազոտության համար ներկայացվել, և պարոն Խաչատրյանն էլ տարբեր ճեպազրույցներում ու հարցազրույցներում նշել է, որ համեմատական փորձաքննություններ են իրականացվել, և ըստ էության գործը պաշտոնատար անձանց չարաշահումների հետ կապված բացահայտվել է հենց այս փամփուշտների համատական հետազոտության արդյունքում, սրանք լրացուցիչ փամփուշտներ են, որոնք նոր են ներկայացվել վարույթն իրականացնող մարմնին, հավանաբար քաղաքացիները սկսել են վստահել և ներկայացնել այն, ինչ որ իրենց մոտ պահպանվել է։ Սրանք ինքնին նոր Երևան եկած հանգամանքներ չեն, բայց գալիս են լրացնելու արդեն եղած մեղադրանքը։ Շնորհակալ։